Was so ein Name knirrt es dir? Im Duster, Kohaires Sirumekes, im Tankagin Achchik, Makureyak. Du schat Tankes in Samar. Der Raschalister zum Itzarachies Gideikes, Uko Anunove Kanchum. Im Matneres Techzetzinkes, Komor Volovainum. Երբ դու ծնվեցիր, ես ուրախանում էի քո ծնունդով ծնողներիդ հետ միասին։ Ես որոշ ժամանակով վստահեցի քեզ քո երկրային ծնողներին, բայց դու միշտ իմն ես եղել։ Դու իմ պատկերն ու իմ նմանությունը, քեզ նման ուրիշը չկա։ Ես ստեղծեցի քեզ որպես հիասքանչ գլուխ գործոց, և ամեն օր ես չեմ դադարում հիանալ քեզանով։ Ինձ համար դու փոքրիկ աղջիկ ես, ով նոր է սկսում քայլել հավատքի մեջ, ճանաչել հոգևոր աշխարը, սովորել իմ պատվիրանների այբուբենը։ Դու երբեմն սայթաքում ես, ընկնում ու կապտուկներ ստանում։ Որքան հիասքանչ է տեսնել, որ հուսալով ինձ ու իմ խոսքին, դու կանգնում ու շարունակում ես առաջ գնալ, քո հայրն այստեղ է սիրելիս, որ օգնի քեզ։ Ես տեսել եմ քո բոլոր տառապանքներն ու վերքերը, հատկապես նման պահերին ես յուրահատուկ ձևով մոտ եմ քեզ։ Դու չես հասկանում, թե ինչու ես ոչինչ չեմ ձեռնարկում, որ պատժեմ քեզ նեղացնողներին։ Դու բարկանում ես ողջ աշխարհի վրա ու երբեմն էլ ինձ վրա, բայց ես միշտ սիրել ու սիրում եմ քեզ, իսկ այն պահերին, երբ քեզ համար դժվար է և հոգի ցավից պատրվում է, ես առնում եմ քեզ գրկիս մեջ ու սեղմում սրտիս։ Ոչ ոք չի խլի քեզ ինձանից ու չի առնի իմ գրկից, որովհետև դու իմն ես։ Լինում են նաև ուրախության օրեր, և դու ուրախության մեջ ուշադրության կենտրոնում լինելով երբեմն մոռանում ես իմ մասին, վազում ես, հեռանում ինձանից, առանց ասելու խոսքերը, որոնք այնքան կարևոր են ինձ համար։ Հայրիկ, ես սիրում եմ քեզ։ Եթե միայն իմանայիր, թե որքան եմ ես ցանկանում լսել այս խոսքերը ամեն օր քո շուրթերից սրտանց արտաբերված, որովհետև իմ սերը քո հանդեպ չի դադարում, և շատ ջրերը չեն կարող հանգցնել այն, ու գետերը նրան չեն ընկղմի։ Հիշիր, դուստրս, ես երբեք չեմ բարկանում քեզ վրա, անգամ երբ հանդիմանում եմ քեզ ու խրատում, այդ խրատի մեջ չկա զայրույթ ու գրգռվածություն։ Իմ սերը քո հանդեպ ավելի զորավոր է, քան այդ թուլություններն ու վատ սովորությունները։ Ես կօգնեմ քեզ հաղթահարել բոլոր խնդիրները, միայն վստահիր ինձ, դուստրս, դու պետք է ուժեղ լինես, որ ամեն օր շարունակես հաղթող լինել քո պայքարում։ Խիզախ եղիր, ես հաղթել եմ այս աշխարհը, և իշխանություն նորենքով պատկանում է ժառանգորդին։ Իսկ իմ ժառանգորդը դու ես, սակայն դու պետք է հասկանաս գաղտնիքը զորության, առանց ինձ ոչինչ անել չես կարող։ Եթե ընդունես քո տկարությունը, դրանում կգտնես իմ զորությունը։ Երբ քո ուժերը բավարար չեն, իմացիր, իմ զորությունն ու իմ հոգին բավական են քեզ համար։ Առատաձեռնությունն իմ բնավորությունն է, մի վախեցիր խնդրել, ես հոգ եմ տանում քեզ համար, իմ դուստր։ Իմաստունն ընդունում է, որ չգիտի ամեն բան և խորհրդի կարիք ունի։ Եղիր իմաստուն, խորհուրդներ հարցրու, ու հարցրու իմ կարծիքն ամեն հարցի շուրջ։ Մի մոռացիր պարզ ու հասարակ լինելու մասին, իմ արքայադուստր, մի եղիր քմահաճ, մարդիկ քեզ նայելով պետք է տեսնեն արքայի դստերը։ Երբ տեսնես մեկին, ով շեղվել է ճշմարիտ ճանապարից, երես մի թեքիր նրանից, խիզախ եղիր, պատասխանատվություն վերցնելու այդ մեկին աստծո արքայության նեղ ճանապարհի վրա բերելու համար։ Մի վախեցիր առաջնորդ լինելուց, եթե գիտես ճանապարհը, և եթե ինքդ ես ճանապարհից շեղվում, եղիր խոնար ու հեզ հետևելու հովին։ Ես բարի հովիվ եմ, մի համեմատիր քեզ ուրիշների հետ, դու յուրօրինակ ես ու անկրկնելի։ Մեծ վարպետը կրկնօրինակներ չի ստեղծում։ Սիրիր մարդկանց, հիշիր, քո սերը մարդկանց հանդեպ հնարավորություն է նրանց համար փոխվելու, իմ թանկագին մարգարիտ։ Երբ ամեն օր արթնանաս, հիշիր ինձ
Ես ամեն օր սպասում եմ քեզ քո ծածուկ սենյակում, որ լսեմ քեզ եւ հիշիր, որ կլինեն ժամանակներ, երբ դու էլ պետք է ինձ լսես։ Ես սիրում եմ քեզ, քո երկնային հայր։